Եթե ցանկանում եք օրը բարի սկսել հարգելի հեռուստադիտողները, մենք ձեզ առաջարկում ենք շատ հեշտ եւ օգնող տարբերակ. Միացրեք Fortuna Մարզայինը, հետեւեք մեզ, բացենյակի ձեզ միշտ կփոխանցեն բարձր եւ էներգիայով լի տրամադրություն։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, լավ օրվա գրավականը արդեն իսկ ձեր էկրաններին է։ Այսօր հոկտեմբերի 16-ն է եւ ՀՀ կառավարության 2004 թվականի ապրիլի 22-ի որոշմամբ հոկտեմբերի 16-ը նշվում է որպես մամուլի օր։ 1794 թվականի այս օրն է հրատարակվել առաջին հայկական պարբերականը՝ ազդարարը։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, ազդարարը հիմնադրվել է Մադրասում 1794 թվականի հոկտեմբերի 14-ին, պարբերականի հիմնադիրը Հարություն Շմավոնյանն է, այն գործել է մինչև 1796 թվականը, մարտ ամիսը, այդ ընթացքում հրատարակվել է 18 համար։ Լուրերից բացի պարբերականում տպագրվում էին նաև գեղարվեստական ստեղծագործություններ, թարգմանություններ և պատմական աշխատություններ։ Եվ այսպիսով հոկտեմբեր 16 հայ մամուլի օր շնորհավորում ենք և նրա բոլոր աշխատողներին ենք շնորհավորում, սիրելիներս, և միշտ հետաքրքիր և բարի լուրեր տպեք մեզ համար։ Բայց Արփինե, կարծում եմ, որ մեծամասնությունը ինձ հետ կհամաձայնվի, որ այսօր տպագիր մամուլը իր տեղը զիջել է այդ վիրտուալ հարթակին։ Իհարկե կա ճշմարտություն դրա մեջ, սակայն ինձ թվում է այն մարդիկ, ովքեր որ սիրում են բնական տարբերակը, նրանք չեն մոռացել այդ տարբերակը եւ մինչեւ այսօր ընթերցում են։ Իհարկե քո ասած տարբերակը ավելի շատ վերաբերվում է երևի թե երիտասարդ սերնդին, կան մեծեր, որոնց որ ես ճանաչում եմ, եւ նրանք սիրում են յուրաքանչյուր առավոտ վերցնել թերթը, ընթերցել եւ տեսնել թե համաձայն են, բայց թեկուզ եւ տպականակի առումով այսօր կարծում եմ, որ եթե համեմատություն անցկացնենք, ապա մակարդակը բավականին նվազել են, թե ընթերցասերներն են պակասել, թե դաշտն են նվազել ավելի։ Իհարկե, եթե այդ տվյալներով առաջնորդվենք, իհարկե ճշմարիտ է քո խոսքերի մեջ կա ճշմարտություն, սակայն ինչևից է, ինձ թվում է պետք է կատարվեն այնպիսի աշխատանքներ, որ խթանեն այդ գործին, որպեսզի այն հետ չմղվի ոչ մի դեպքում, շարժվի առաջ եւ այնպիսի հետաքրքիր եւ նոր գործողություններ փորձի ներգրավել իր գործի մեջ, որպեսզի մարդկանց ձգի եւ նրանք փորձեն էլ ավելի շատ ընթերցել։ Բայց ես կարծում եմ կոնկրետ իմ դեպքում, հարգելի հեռուստադիտողներ, որ կոնկրետ ինձ համար թուղթը, տպագիր մամուլը, տպագիր գրականությունը երբեք չի կարող փոխարինվել այդ վիրտուալ գրքերով, վիրտուալ լրաբերներով, վիրտուալ մամուլով։ Ինձ թվում է շատ շատերի մոտ կա այդ կարծիքը, քանի որ չկա ավելի բնական եւ հաճելի բան, երբ որ դու թուղթը վերցնում ես եւ բնական կարդում ես։ Եվ այսպիսով, հարգելիներս, շարժվում ենք առաջ եւս մեկ անգամ շնորհավորում ենք հայ մամուլի, այսպես ասած ծննդյան օրը, ցանկանում ենք, որ ձեր աշխատանքը անխափան լինի։ Իսկ այժմ մեր եթերում երաժշտական դաթար է։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, բարձր տրամադրություն է տիրում բաց սենյակում, որը եւ փոխանցվում է հեռուստացույցներից այդ կողմ։ Մնացեք Fortuna Մարզայինի եթերում, հոկտեմբերի 16-ը հիշարժան օր է մի քանի առումներով։ 1923 թվականի հոկտեմբերի 16-ին հիմնադրվել է Walt Disney ընկերությունը։ Նրա հիմնադիրները եղել են անիմատոր եղբայրներ Walt եւ Roy Disney-ները։ Սկզբնապես անվանվել է Disney եղբայրների մուլտ ստուդիա։ Հաջող հայտնի եւ հաջողակ մարդ տիկ ունենում են շատ վատ մանկություն, որ գաղտնիք չէ, եւ միգուցե դա է պատճառը, որ չնայած բոլոր դժվարություններին, նրանք վերջի վերջո հասնում եւ գտնում են իրենց համար այդքան երազած եւ փնտրած հաջողությունը։ Walt Disney ընտանիքի 5-րդ երեխան էր, հայրը խիստ մարդ է եղել եւ անընդհատ ծեծում էր երեխաներին։ Ընտանիքը աղքատ էր ապրում, ես ինքս այդ պատմությանը շատ ծանոթ եմ եւ բավականին շատ հետաքրքրվել եմ Walt Disney-ով։ Ընտանիքի աղքատության պատճառով երեխաները զրկված էին խաղալիքների հնարավորություններ, խաղալիքներ ունենալու այդ հնարավորությունից, եւ այդ իսկ պատճառով Walt Disney-ը շատ էր սիրում նկարել, բայց սակայն նա աղքատությունից ելնելով չունեին մատիտներ, թուղթ եւ այլն եւ այլն։ Այդ իսկ պատճառով, հարգելի հեռուստադիտողներ, Walt Disney-ը սկսել է նկարել ածուխով տան պատերի վրա, եւ նրա առաջին նկարը եղել այն, որ իրենց տան պատի վրա նա տուն էր նկարել։ Այնուհետև որոշ ժամանակ անց նա նկարում է իրենց հարևանի ձիուն, եւ այդ նկարում ձին այնքան նման է լինում, որ հարևանն այդ նկարը գնում է 25 սենտով։ Եվ իդեպ նրանց մանկության տան կողքին եղել է, այսպես ասած, ագարակ, մեծ, շատ մեծ տուն է եղել, այդտեղ շինություն է եղել, եւ Walt-ը միշտ տեսնելով երազել է եւ որոշել է, որ մեծանա ինքն էլ այդպիսի կառույց պետք է ունենա, եւ ի վերջո նա ստեղծել է Disney ընկերությունը։ Walt Disney-ի մանկական երազանքի իրականացումն են եղել հենց իր ընկերության հիմնադրումը, ավելի քան 100 ֆիլմերի ծնունդը, 26 Օսկար մրցանակները, աշխարհում առաջին
հսկայական Disneyland զվարճանքների քաղաքը եւ նրա մուլտֆիլմերի միլիոնավոր երկրպագունները։ Եվ այսպիսով սիրելիներս շնորհավորում ենք Walt Disney-ի հիմնադրման կապակցությամբ, ցանկանում ենք նրա աշխատանքը լինի անխափան, մեզ անընդհատ նորություններ մատակարարի եւ մենք մեծ հաճույքով դիտենք։ Բացի այդ, մի հետաքրքիր փաստ եւս հարգելի հեռուստադիտողներ, չգիտեմ տեղյակ ես թե չէ, Աշփինե, Walt Disney-ը եղել այն առաջիններից մեկը, ով միանգամից 8 Օսկար է ստացել, այսպես 7 փոքրիկ եւ 1 մեծ Օսկար։ Ըստ քեզ ինչի համար է ստացել։ Սպիտակադյունիկը եւ 7 թզուկները։ Միանշանակ, սիրելի հեռուստադիտողներ, նրան այդպիսով մեծ հարգանքի արժանացրեցին Օսկար մրցանակաբաշխությանը, նվիրելով նրան այդ փոքրիկ 7 Օսկարները, որոնք խորհրդանշում էին թզուկներին, եւ մեկ մեծը, որը խորհրդանշում էր Սպիտակադյունիկին։ Իսկապես ինձ թվում է իրականացել է Walt Disney-ի երազանքը, քանի որ ինձ թվում է սկզբից նա չի էլ մտածել, որ այսքան հաջողությունների կհասնի, որ ամբողջ աշխարհը խոսի նրա մասին։ Ամեն դեպքում փաստորեն մարդ, եթե ցանկանում է եւ աշխատում է, անպայման հասնում է իր ցանկացածին, այստեղից կարող ենք մենք եզրակացություն անել եւ այն մտադրությունները մանկության եւ առհասարակ այն, ինչ որ մենք մտածում ենք, երազում ենք հարգելիներս, պետք է փորձենք դրա հետ կապված գործողություններ կատարել, ոչ թե նստել ու երազել, այլ փոքր-փոքր քայլերով շարժվել առաջ։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, զարդարեք ձեր մանուկների մանկությունը, հնարավորություն տվեք նրանց զարգանալ եւ ունենալ այն ամենը, ինչը նրանք ցանկանում են։ Իսկ մեզ մոտ այս պահին դադար է։ Մենք վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ սրտան ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունային։ Շարունակելով հոկտեմբերի 16-ի թեման, կխոսենք հիմա շատ հետաքրքիր ու գեղեցիկ մի գրքի մասին։ 1847 թվականին առաջին անգամ հրատարակվում է Շարլոտ Բրոնտեի Jane Eyre Webb-ը, նույն հենց հոկտեմբերի 16-ին։ 2003 թվականի տվյալներով այդ գիրքը 200 լավագույն գրքերի ցանկում է գտնվում։ Գրքի բովանդակության հիման վրա նկարահանվել է բազմաթիվ ֆիլմեր։ 1988 թվականին գիրքը առաջին անգամ թարգմանվեց հայերենով։ Իսկապես խոսում ենք շատ մի հրաշալի գրքի մասին, հարգելիներս, ով որ չի ընթերցել, խորհրդենք տալիս անպայման ընթերցել, քանի որ շատ իսկապես շատ հետաքրքիր է։ Վաղ իրադարձությունները, երբ որ փացած Jane-ը սովորում է խիստ դպրոցում, հիմնված են իրական փաստերի հիման վրա, անձնական փորձի վրա, նրա երկու քույրերը մահացել են մանուկ հասակում ինտերնատի վատ պայմանների պատճառով։ Հարգելի հեռուստադիտողներ, շուտով կանադառնանք նրա գրքի լավագույն մեջբերումներին, բայց մինչ այդ կցանկանայի նշել, որ Շարլոտ Բրոնտեի քույրը Էմիլի Բրոնտեն եւս շատ գեղեցիկ եւ հետաքրքիր գրող է, ունի շատ հետաքրքիր գործեր եւ անպայման խորհուրդ կտան, որ կարդաք։ Այսպիսով նրա լավագույն մտքերից, որը վերցված է հենց Jane Eyre-ից. Եթե վախենաք մարդկանցից, նրանք ձեզ չեն սիրի։ Հաջորդ իմաստուն խոսքերը, այսպես ասված, հետևյալն է. ոչ ոք չի կարող հույսը դնել ապագայի վրա։ Մի բան, որ ամենաշատն եմ սիրում, հարգելի հեռուստադիտողներ, նրա գրքում, դա այն է, որ արտաքինից չի կարելի դատել ոչ մի մարդու։ Այո, իսկապես արտաքինից չի կարելի դատել, փորձեք ճանաչել մարդու ներսը, մարդու հոգին։ Հաջորդ իմաստուն եւ հետաքրքիր խոսքը հետևյալն է. «Մնաս բարով», գոռաց երտես, երբ ես գնում էի, իսկ հուսահատությունը ավելացրեց. «Մնաս բարով ընդմիշտ»։ Բարեկամները միշտ մոռանում են նրանց, ում բախտը լքում է։ Տուր ինձ երջանկություն եւ ես քեզ երջանիկ կդարձնեմ։ Այո, իսկապես շատ հետաքրքիր խոսք, որը կարելի է վերցնել որպես լոզունգ կյանքի համար։ Ավելի լավ է համբերությամբ տանել վիրավորանքը, որը բացի քեզնից ուրիշ ոչ ոք չի զգում, քան թե կատարել շտապ քայլ, որի տհաճ հետևանքները վշտահար կանի քո մոտիկներին։ Բացի այդ, աստվածաշունչն էլ առաջարկում է բարության պատասխանել չարին։ Հաջորդը հետևյալն է. «Չկա ավելի մեծ երջանկություն, քան այն, երբ տեսնում ես, որ մարդիկ քեզ սիրում են եւ զգում ես, որ քո ներկայությունը նրանց սփոփանքը լրացնում է»։ Աստված երբեք չի քանդի այն, ինչը որ ստեղծել է։ Կասեմ, որ շատ գեղեցիկ միտք է արդեն։ Այո, ես չեմ համարձակվում ասել ձեզ, թե որն է իմ խոցելի տեղը, այլապես դուք, ինչքան էլ հավատարիմ ու բարեկամաբար տրամադրված լինեք իմ հանդեպ, իսկույն կխոցեք ինձ։ Այո, այս խոսքն է, որ արծարծվում է տարբեր գրքերում, տարբեր ֆիլմերում, փորձենք իսկապես հետևել այս խոսքին, ճշմարտություն կա՞ միգուցե։ Արփինես, դու նայել ես ֆիլմը։ Ֆիլմը նայել եմ, սակայն ոչ մի կերպ, իսկապես լավ ֆիլմ է, սակայն ոչ մի կերպ չեմ կարող համեմատել գրքի հետ, քանի որ ինձ թվում է գիրքը, երբ որ դու կարդում ես, քո սեփական ֆիլմն ես, այսպես ասած, դու նկարում քո մեջ, իսկ երբ որ ֆիլմը նայում ես եւ ինչ որ բաներ քո մտածածի հետ չի համընկնում, քեզ թվում է, որ ֆիլմը վատն է։
Կարծում եմ, որ կան ֆիլմեր, որոնք բավականին հաջող են ստացվել, եւ այս դեպքում էլ կոնկրետ այս գրքի մասին նկարահանվել է բազմաթիվ ֆիլմեր, տարբեր տարբերակներ ու տարբեր մոտեցումներ, եւ կարծում եմ, որ նրանց մեջ էլ կլինի գոնե մեկը, որ բավականին մոտ է ստացվել։ Իհարկե, մենք եւս մեկ անգամ խորհուրդ ենք տալիս ձեզ առաջին հերթին ընթերցել գիրքը, այնուհետեւ նոր ցանկության դեպքում նայել ֆիլմը, քանի որ այն զգացողությունները, այն հաճելի պահերը, երբ որ դու կզգաք գիրքն ընթերցելիս, հաստատ չեք զգա ֆիլմը դիտելիս։ Հարգելի հեռուստադիտողներ, գրքերի մասին կարելի է խոսել անվերջ, եւ եթե այսպես մենք խոսենք, մեր եթերաժամանակը մեզ չի բավարարի։ Ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Հարգելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, բաց սենյակում միշտ տիրում է բարձր տրամադրություն, այնպես որ օրը բարձր տրամադրությամբ սկսելու համար միացեք Ֆորտունա մարզայինին։ Շարունակում է մեր ընթացքը, հոկտեմբերի 16-ը փաստորեն շատ հիշարժան գեղեցիկ օր է, քանի որ 1854 թվականի հոկտեմբերի 16-ին ծնվել է Օսկար Ուայլդը, նրա ամբողջական անունը Օսկար Ֆինգալ Օֆլայերթի Ուիլիս Ուալդ։ Ծնվել է Դուբլինում, ծագումով իռլանդացի է, բրիտանական հանրաճանաչ բանաստեղծ, գրող, դրամատուրգ, էսեիստ, քննադատ։ Հայտնի ստեղծագործությունները այժմ ես կնշեմ ամենահայտնին, որը որ ինձ թվում է հայտնի է բոլորին, Դորիան Գրեյի դիմանկարը, որը որ գրվել է 1891 թվականին, Սալոմե ողբերգությունը, կրկին 1891 թվականին, Կինը անարժան ուշադրության, տպվագրվել է 1893 թվականին, Իդեալական ամուսինը 1895 թվականին, Լրջախոհ լինելու կարևորությունը, մոտավորապես կրկին 1895 թվականին, հետևյալ կատակերգությունները, Երջանիկ արքայազնը, Հեքիաթների ժողովածուն եւ այլ ստեղծագործություններ։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք ծանոթ եք Ուայլդին, նրա գործերին, ապա դուք միանգամից կնկատեք, որ նրա ստեղծագործություններին հարիր են նուրբ հումորը եւ յուրօրինակ գեղագիտությունը։ Կյանքի օրոք Լոնդոնին ամենահայտնի թատերագետներից էր։ Բացի այդ, նա դեկանսանի առավել հայտնի ներկայացուցիչներից էր։ 1879 թվականին նա ավարտել է Օքսֆորդի համալսարանը։ Որքան որ հայտնի են նրա վեպերը եւ պատմվածքները, այնքան էլ հայտնի են Ուայլդի հեքիաթները, ինչպես նաեւ արձակ բանաստեղծությունները, որոնք քնարական ոճով են եւ բովանդակությամբ ավելի քան վեհ։ Իհարկե, Ուայլդը այն գրողն է, որի ստեղծագործությունների հիման վրա եւս շատ ֆիլմեր են նկարահանվել, հենց Դորիան Գրեյի դիմանկարը վեպի հիման վրա շատ ֆիլմեր են նկարահանվել, անգամ մեր թատրոնում, Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում այժմ նրա գործերից մեկը խաղացանկում է Երջանիկ արքայազնը, այնպես որ հարգելիներս, ոչ միայն ֆիլմեր են նկարվում, այլ նաև բեմադրվում են, եւ եւս մեկ անգամ, այսպես ասած, խորհուրդ ենք տալիս, մեծ սիրով առաջարկում ենք բոլոր նրանց, ովքեր որ չեն կարդացել, ծանոթ չեն Ուայլդի ստեղծագործություններին, անպայման ծանոթացեք, քանի որ նրա տողատակերը, երբ որ ես կարդում եմ, տվյալ պահին ես կարդում եմ Դորիան Գրեյի դիմանկարը, նրա ամեն մի խոսքը, ամեն մի նախադասությունը կարծես լինի աֆորիզմ, որը որ դուք կարող եք վերցնել ձեզ համար, պահել ձեր մտքում, եւ այն պահերին, երբ որ զգում եք դրա կարիքը, ինչ որտեղ նա գալիս է օգնության, եւ դրա խոսքերով դուք ձեզ ավելի թեթեվացած եք զգում։ Այսօր մի տեսակ մեր եթերում գրքային օր է, Ջեյներ, այնուհետեւ Դորիան Գրեյի դիմանը գրական օր է։ Կարդացեք, հարգելի հեռուստադիտողներ, կարդացեք շատ, այն անպայման ձեզ կհասցնի այն բարձունքին, որի մասին դուք միշտ երազել եք, իսկ այժմ մեր մոտ երաժշտական դաթար է, սակայն մնացեք մեզ հետ, քանի որ միանգամից այնուհետև մեզ մոտ հյուրասրահն է։ Հյուրասրահ բաժինը բացել է իր դռները, հարգելի հեռուստադիտողներ, եւ մեծ սիրով ներկայացնում եմ այսօրվա մեր հյուրին՝ Հավասար իրավունքներ, Հավասար հնարավորություններ ՀԿ-ի սպորտի բաժնի պատասխանատու Մետաքսիա Միսկարյան, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Բարի լույս, լավ։ Արդյոք տարբերվեց սովորական առավոտները այսօրվա առավոտվանից, քանի որ դուք պետք է գայիք Ֆորտունա մարզային։ Իհարկե տարբերվեց, շատ բարձր տրամադրությամբ եկել եմ տաղավար։ Ահա։ Այ որպես սպորտի հետ կապ ունեցող անձնավորություն, առավոտները ինչպես եք արտանանում, մարզվում եք, ինչպեսին է ձեր առավոտը, ավելի առողջ ապրելակերպի եք ձգտում։ Մարզվելու առումով չէ, առավոտը սկսում եմ սուրճից, եւ քանի որ իմ այցելությունները անհատական տներում շատ է լինում, քայլքը եթե համարվում է առողջ ապրելակերպի ինչ որ միջոց, ուրեմն Եթե արցնանում եք եւ տեսնում եք, որ այդ օրը վատ տրամադրություն ունեք, ինչը կարող է նպաստել, որպեսզի ձեր տրամադրությունը անմիջապես բարձրանա։ Երաժշտությունը, հաճելի երաժշտություն։ Ահա, իսկ ինչ ժանրի եք նախընտրում, ինչ երաժշտություններ եք սիրում լսել։
բլյուզ, բլյուզ եմ լսում հիմնականում։ Ահա։ Եվ երևի թե արդեն անդրադառնանք ձեր կրթությանը եւ ՀԿ-ի համագործակցությանը, մասնագիտությամբ ինչ եք։ Մասնագիտությամբ համակարգչային գործավար ռեֆերենտ, իսկ գործնեությամբ ես հասարակական ոլորտում մոտավորապես 26 տարի է, որ հասարակական գործնեությամբ եմ զբաղվում, կազմակերպությունը չուներ սպորտային ուղղվածություն, ես զբաղվեցի այնուհետև, եթե կարելի ասել, բարի նախանձ, եթե կա տես հասկացողություն, ուրեմն այդ բարի նախանձներ, որ ես ցանկացա Վանաձորում, Լոռու մարզում համախմբել հաշմանդամություն ունեցող մարզիկների, և այստեղ Լոռու մարզում պարալիմպիկ սպորտի այդ զարգացման ծրագրերը կատարել մեր մարզում։ Այստեղ որոշեցինք ունենանք սպորտի բաժին, որը ես կհամակարգեմ, ու բավականին արդյունքներ ունենք։ Մենք մայիսին սկսել ենք աշխատանքը և մայիսի 17-ից 19-ը հանրապետական մարզային փառատոն տեղի ունեցավ, որտեղ մեր Լոռու մարզի մասնակիցները, որը ես խումբ էի հավաքել տարելի, իրանք բերեցին 15 մեդալ, եթե թիմային հաշվարկով, եթե մեզ մրցանակ տրամադրեն, կտրամադրեն Լոռու մարզին։ Հասկանալի է, իսկ այդ ոլորտի զարգացման համար նյութատեխնիկական բազա ինչպիսի խնդիրներ կան, բավարարում է եղածը։ Գիտեք, շատ լուրջ հարց եք բարձրացրել, չի բավարարում, դեռ մենք անում ենք աշխատանքներա տարվում հայտագրման, ծանոթացման, հիմնականում մասնավոր են այդ մարզասրահները, որտեղ սոցիալական խնդիր կա, վիճակի չեն, միայն համառության շնորհիվ որոշ մարզիկներ, որ կարողանում են հասնել ինչ-որ արդյունքի, բայց մեր նպատակը մենակ արդյունքների հասցնելը չի, դա ոնց դուք նշեցիք սկզբում, եթե սկզբում, առողջ ապրելակերպի ինչ-որ մի ձևա, որ դա պետք է լինի օրակարգի մեջ, յուրաքանչյուր մարդ լինի հաշմանդամություն ունեցող, չլինի հաշմանդամություն ունեցող։ Ուղղակի մենք հանրապետությունում ունենք պարալիմպիկ մարզաձևեր, որոնք կիրառվում են Հայաստանում, ես ուզում եմ, որ Լոռու մարզում գոնե մի քանիսը, ըստ բնակավայրի կլիմայական գոտուց ելնելով, մի քանիսը կիրառվի նաև Լոռու մարզում։ Նպատակ ունենք հաշմանդամային բասկետբոլ, սայլակներով բասկետբոլ ստեղծել, թիմ կա, մարդիկ, մարզիկներ, ովքեր ցանկություն ունեն, շատ լուրջ խնդիր ունենք սայլակների ձեռքբերման համար, այդ ուղղությամբ մտածում ենք։ Իսկ ինչպիսին է ներգրավվածությունը այս հաշմանդամություն ունեցող անձանց, ինչպես են վերաբերվում, հավատում են ոչ-որ նոր փոփոխություններ կլինի, թե ավելի շատ նախընտրում են մնալ տանը կամ որևէ այլ բանով զբաղվել։ Չէ, հաշմանդամները ավելի ակտիվ են, ուղղակի հասարակության կարծրատիպերն են շատ, որ ճիշտ չեն ընկալում այդ ամենը, չգիտեմ։ Իսկ ինչ-որ գործողություն տարվում է դրա հետ կապված։ Իհարկե տարվում է, կարծրատիպերը փշրելու համար մեր կատարած աշխատանքը, մեր գործողությունները։ Ես օգոստոսի 27-ից 30-ին նախագահական մրցաշար եղավ, նախագահի մրցանակի համար լավագույն մարզի կանոնակարգում մրցաշար տեղի ունեցավ, և այս անգամ ևս Լոռու մարզը նույնիսկ գավաթ վերցրեց, թիմային հաշվարկով մենք առաջինն ենք։ Ահա, իսկ կոնկրետ վայր կա, որտեղ որ անցկացվում է այդ ամեն ինչ պարապմունքները։ Մարզասրահներ կան, գոյություն ունեն, անհատ երեխաներ, մարզիկներ կան, որ մասնակցում են վճարովի, բայց մեծ մասամբ դուրս են մնում այդ մարզումներից, որովհետև վճարունակ չեն։ Իսկ մասնակիցների հեռանկարներն ինչպիսին են, հնարավոր է Հայաստանից դուրս ինչ-որ մրցաշարներ, առաջնություններ, մինչև և օլիմպիական խաղերը։ Լավ հարց տվեցիք, մենք ունենք կոնկրետ մարզիկ այս պահի դրությամբ, որ դրսում պետք է ներկայացնի Հայաստանը բազկամարտի առաջնությունում, գումարի պատճառով, չգիտեմ, գումարներ ֆինանսավորում չկա, ճիշտ ասած, որ այդ մարզիկին մենք կարողանանք օգնել այդ հարցում։ Կազմակերպությունը չունի ֆինանս, իսկ նշեցիք, որ մարզասրահ դուք դեռ չունեք, ինչ-որ աշխատանքներ տարվում են ձեռք բերելու։ Մենք մարզասրահ ձեռք բերելը, մենք գույք ձեռք բերելը այս պայդրությամբ հնարավորություն չունենք գույք ձեռք բերելու, մենք կարող ենք միայն պայմանավորվել, բայց դա պետք է լինի տեղական ինքնակառավար մարմինների հոգացության տակ, եթե իրանց միջնորդությունը լինի, գուցե և մասնակի վճարումով կարողանան մարզվել։ Ձեր գործի մեջ կարող եք նշել դրական կետ, որը որ ձեզ միշտ ուժ է տալիս առաջարձվելու։ Ես սիրում եմ այդ աշխատանքը, այդ սիրով եմ առաջնորդում այդ ամեն ինչով։ Բարի,
Եվ խնդիրների մասին մի փոքր ավելի մանրամասնենք, կարևորագույն եւ առաջին խնդիրը ըստ ձեզ ո՞րն է։ Գույքի ձեռբերումը։ Առաջին հերթին գույքի ձեռբերումը։ Գույքի ձեռբերումը, սայլակները շատ թանկ արժեն, սպորտային սայլակները շատ թանկ արժեն, դրա բացակայությունը շատ մեծ խթան է հանդիսանում և մարզասրահներից օգտվելը։ Ահա, իսկ առաջիկայում պլաններ կան, ինչ գործնայություն պետք է ծավալի։ Առաջիկայում մրցաշար մեկ է կլինի ամռանը, հնարավոր է թենիսի մրցաշարեր լինեն, թենիսի ֆեդերացիայի նախագահն նախապես կզգուշացնի, եթե լինի, կազմակերպումը հաճախակի թենիսի, սեղանի թենիսի մրցաշարեր։ Տվյալ պահին քանի մասնակից կա ձեր թիմում։ Տվյալ պահին 25 մասնակից ունենք։ Իսկ տարիքային, ինչ տարիքային։ 16-ից 45 տարեկան։ Ահա, ավելի շատ որ տարիքն է գերակշռում, հա։ Միջին տարիքը։ Ահա։ Երիտասարդներ շատ քիչ են, որովհետև հուսահատվում են, ու եթե ինչ-որ ֆինանսավորում չեն ունենում, հասնել մարզասրահ կամ վճարումներ կատարել, հիմնական սոցիալական խնդրի պատճառով է լինում, բայց ցանկացողներ շատ-շատ են լինում։ Իսկ կոնկրետ լորը մարզում մեր տարածաշրջանում առաջնություններ, մրցաշարեր կազմակերպվում են հենց ձեր կողմից կամ ինչ-որ այլ կազմակերպությունների աջակցությամբ, համատեղ որևէ մրցաշարներ հաշմանդամություն ունեցող մարդկանց կողմից։ Նպատակ ունենք նման ծրագրեր ստեղծելու, մինչ իմ ժամանակաշրջանը, որտեղ որ ես աշխատել եմ, այդ հատվածում չի եղել։ Դեռ ուսումնային ժամանակաշրջանում սկսել ենք ուսումնասիրել, հավաքագրել, հայտագրել, նույնիսկ շրջաններ, քաղաքներ եմ գնում, որպեսզի հայտագրեմ, հավաքագրեմ բոլոր այդ հաշմանդամություն ունեցող մարզիկներին, ովքեր որ ցանկություն ունեն մասնակցելու։ Ահա։ Դեռ ուսումնասիրության փուլում ենք։ Այո։ Մետաքսյան կարգախոս ունի, որով առաջնորդվում է։ Այո, իհարկե, ինչ մեզ չի սպանում, ավելի ուժեղ է դարձնում։ Ահա, այդ կարգախոսը նաև գործում է ձեր գործում։ Իհարկե։ Հաջողություն ենք մաղթում ձեզ ձեր գործում, ցանկանում ենք, որ և գույքի խնդիրը, և սայլակների խնդիրը, այն խնդիրները, որ դուք ունեք, անմիջապես լուծում ստանան, և ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին։ Նախ բոլորին ողջունում եմ, շնորհակալ եմ, որ հետևում են այս հաղորդմանը։ Ես ուղղակի կցանկանայի, որպեսի այդ կարծրատիպերը, որ կան հաշմանդամություն ունեցող անձանց, վերանան ու մեկ ուրիշ ձևով նայեն, որովհետև ես ամեն ինչ անում եմ, որպեսի լինի հավասար հնարավորություններով, այսինքն մարզասրահից օգտվեն նաև հաշմանդամություն ունեցող անձիկ, որպես ոնց որ կօգտվեն ոչ հաշմանդամություն ունեցողները։ Ես չեմ ուզում տարբերակեմ մերոնք, ձերոնք, հասարակությունը մեկն է։ Դրա համար ուղղակի մի քիչ բարի եղեք ու կամեցող։ Մաղթում ենք ձեզ աշխատանքային ու սպորտային մեծ հաջողություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շարժվում ենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունայի մարզայինի հետ, վարքյաններ անց կվերադառնանք տաղավար։ Հարգելի հացակեր հեռուստադիտողներ, եթե դուք շատ եք սիրում հաց, հացաբուլկեղեն, ապա շնորհավորում ենք ձեզ, քանի որ հոկտեմբերի 16-ը համարվում է հացի միջազգային օրը։ Այս բաժնում ներկայացնելու ենք մի քանի հետաքրքիր փաստեր հացի հետ կապված, այնպես որ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ հետաքրքիր տեղեկություններ են ձեզ ներկայացնելու։ Բյուզանդիայում վատ հաց թխելու դեպքում հաց թուխին ծեծում էին, անգամ գլխատում կամ արտաքսում էին քաղաքից, իսկ մեծ միջնադարյան Անգլիայում 1266 թվականին օրենք մտցվեց, որը վերահսկում էր հացի գինը։ Օրենքը գոյություն ունեցավ շուրջ 600 տարի, այնուհետև կորցրեց իր ուժը։ Որքան էլ զարմանալի է, բայց բոլորիս հայտնի Lord եւ Lady Barrer-ը շատ անմիջական կապ ունեն հացի հետ, ավելի կոնկրետ բուխանկա Loaf Bar-ի հետ։ Lord Bar-ը ծագել է հին անգլերեն Lawford Loaf Word Bar-ից, որը նշանակում է հացի պահապան։ Lady Bar-ը Leif Dich Loaf Knieder Bar-ից, ինչը նշանակում է խառնակիչ գին։ Սպիտակ ալյուրը ամենաթանկ ալյուրն էր, ամեն երկիր ունի հացի պատրաստման իր բաղադրատոմսը։ Իսկ ահա, լինելով հայ, ինձ թվում է յուրաքանչյուր հայ ընտանիքում հացը միշտ անպակաս է, սեղանի վրա կարող են լինել ուղղակի հաց, պանիր եւ այդքանը բավական է, եւ կան նաեւ շատ ուրիշ ազգեր, որոնց մոտ հացը նույնպես շատ գործածություն ունի։ Անհիշելի ժամանակներից Հայաստանում գործածվել է հացը եւ աղը, այսինքն ասել են աղու հացով են թե
երկուզ եւ հենց հյուրերին դիմավորում, առանց որի հնարավոր չի եղել ապրել։ Հայերը հացը համարել են սեղանի զարդ, սեղանի թագավոր, իսկ հա անհիշելի ժամանակներից մինչև այսօր հացթուխի գործը համարվել է ամենալավ, ամենակատարյալ գործը։ Ասում են, որ հացը չի կարելի հակառակ երեսի վրա դնել, ասում են նաև, որ չի կարելի հացը գետնին գցել կամ գետնին ընկած թողնել, եւ ահա թե ինչի արդյունքում է դա ձևավորվել այդ պատմությունը։ Ներողություն, մինչեւ որ դու անցնես այդ պատմությանը, իսկ դու ինքդ այդ այսպես ասած հեթանոսական կարելի է ասել, հա, այդ աստվածներին հավատում ես։ Հետանոսական աստվածներին հավատալը դժվար թե, բայց կան ավանդույթներ, կան այսպես կոչված ադատներ, որոնք ներքուստ պահպանում եմ, չգիտես ինչից ելնելու։ Այսինքն դու ինքդ կրողն ես այդ ադատներին։ Միանշանակ։ Այո, ես ասում եմ, մեր հեռուստադիտողներից շատերը նույնպես կրողն են այդ ադատների, ավանդույթների, այնպես որ լսենք այդ հետաքրքիր պատմությունը։ Հարգելի հեռուստադիտողներ, ասում են, որ հայկական հին զրույցը պատմում է, որ հենց մի փշուր հաց է գետնին ընկնում, այդ ժամանակ երկնքից մի հրեշտակ է իջնում եւ մի ոտքի վրա կանգնում է այդ փշուրի վրա, որպեսզի ոչ ոք այն չտորորի, եւ մարդկանց պաշտականությունն է շուտ օգնության հասնել այդ հրեշտակին, քանզի դժվար է մեկ ոտքի վրա շատ երկար կանգնելը։ Ինձ թվում է հետաքրքիր պատմություններ, եւ այս բաժնում են փորձեցինք ձեզ ներկայացնել հետաքրքիրը հացի մասին։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ հաջորդ բաժինը մեզ մոտ տատիկի դեղատոմսն է, տեսնենք թե այս անգամ ինչ հետաքրքիր բաղադրատոմսեր է ուղարկել մեր տատիկը։ Մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում։ Առանձնահատուկ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հատկապես սիրում են տատիկի դեղատոմս բաժինը, քանի որ հենց հիմա տատիկի դեղատոմս բաժինն է, մեր տատիկը մեզ միշտ ուղարկում է այնպիսի հետաքրքիր, այնպիսի համեղ եւ օգտակար բաղադրատոմսեր, որոնց չհետևել ուղակի չի կարելի։ Այս անգամ էլ տատիկը մեզ ուղարկել է բուսական թեյեր, օգտակար, որոնք շատ արագ կօգնեն հաղթահարել ավելորդ քաշը, սիրելի կանայք եւ տղամարդիկ, ովքեր որ ցանկանում են կորցնել ավելորդ քաշ, ապա հետ վեք եւ փորձեք գրել ձեզ մոտ այս թեյերի բաղադրությունները։ Այս թեյերը կարգավորում են մարսողությունը եւ արագացնում են նյութափոխանակությունը, սակայն հիշեք, որ այդ նպատակին հասնելու համար պետք է նաեւ մարզվել, սպորտով զբաղվել, ճիշտ ծնվել եւ օրգանիզմին հանգստացնելու հնարավորություն տալ։ Առաջին բուսական թեյը, որը որ առաջարկել է մեր տատիկը, եղինջի թեյն է, որն իր մեջ պարունակում է C, K, B12 եւ A վիտամիններ, ինչպես նաեւ օրգանիզմին անհրաժեշտ կալցիում։ Հենց այդ պատճառով էլ դիետայի ժամանակ դիետոլոգները խորհուրդ են տալիս հենց այս թեյը։ Այս թեյն օգնում է պայքարել ավելորդ քաշի դեմ, այնպիսի հիվանդությունների դեմ, ինչպիսիք են ռևմատիզմը, շաքարախտը, խոցերը, երիկամների քարերը։ Եղինջի թեյն օգնում է բարելավել օրգանիզմի իմունային համակարգը։ Այնպես որ փորձեք։ Սիրելի հեռուստադիտողներ, օրգանիզմի վրա շատ մեծ դրական ազդեցություն է թողնում թթենու տերևներից պատրաստված թեյը։ Այս թեյը պատրաստելու համար անհրաժեշտ է թթենու չորացած տերևները։ Այն ոչ միայն կօգնի մեզ նիհարել, այլև հաղթահարել շատ հիվանդություններ, ինչպիսիք են օրինակ գաստրիտը, ստամոքսի ցավերը, խոցերը եւ այլն։ Տատիկը նաեւ մեզ առաջարկել է մասուրի թեյ, Վլադ։ Այս թեյը հարուստ է վիտամին C-ով, գերազանց չեզոքացնելու հատկություններ ունի եւ ի վիճակի է հեռացնել տոքսինները, այն նաեւ շատ օգտակար է, շատ օգտակար եւ ուժեղ միզամուղ է, որը նպաստում է լեղու արտազատմանը, այնպես որ բոլոր նրանք, ովքեր որ ունեն նշված հիվանդությունները, օգտագործում ենք մասուրով թեյ։ Շատ հեշտ պատրաստվող, սակայն չափազանց օգտակար թեյ է նաեւ եգիպտացորենի մազիկներից պատրաստվող թեյի, հարգելի հեռուստադիտողներ։ Այդ մազիկները պարունակում են իրենց մեջ շատ մեծ քանակությամբ կալիում, կալցիում, սիլիցիում, մեղրամոլ, ինչպես նաեւ C եւ K վիտամիններ, որոնք շատ մեծ լավ դրական ազդեցություն են թողնում ձեր օրգանիզմի վրա։ Թերևս այս 4 տարբերակներից ես միայն թթենու տերևներից պատրաստված թեյ եմ օգտագործել, իսկ մնացյալ 3-ի մասին կարող եմ հավաստել, որ իսկապես շատ առողջարար թեյեր են, հարգելի հեռուստադիտողներ, հենց այսօրվանից փորձեք պատրաստել այդ թեյերը եւ ամբողջ ընտանիքով, այսպես ասած, առաջ ենք մղվում դեպի առողջ սննդակարգի, առողջ ապրելակերպի։ Օգտագործեք այդ թեյերը, ձեր կյանքը դարձրեք ավելի առողջ, ավելի հետաքրքիր ապրեք, հարգելիներս։ Շարժվում ենք առաջ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ այսօրվա մեր եթերաժամին մնաց վերջին մաս։
Այսօրվա եթերաժամի ընթացքում վերջին անգամ ենք ասում բարի լույս սիրելի հեռուստադիտողներ և բարի առավոտ։ Քանի որ հոկտեմբերի 16-ը հացի միջազգային օրն էր, որոշել էինք եւս մեկ բաժին տրամադրել հացի հետ կապված հետաքրքիր նյութեր ձեզ մատուցելու համար։ Հացի 3 կիրառություն, որոնց մասին հավանաբար դուք նույնիսկ գլխի չէիք ընկել, այդպիսի 3 կիրառություն ձեզ պետք է ներկայացնենք։ Առաջինը՝ մաքրել սիրելի սփռոցը։ Մանրացված հացը լուծում է այս խնդիրը ոչ պակաս արդյունավետ սպունգից։ Եթե տոնական սեղանի շուրջ ձեր հյուրը պատահականորեն սփռոցին գինի է թափել, պատահականորեն հեղուկը ներծծեք հացի կտորով, դա թույլ չի տա, որպեսզի գինին թափանցի կտորի հյուսվածքների մեջ։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե ունեք շփում կտավների հետ, ապա հաստատ դուք կիմանաք, որ չկա ավելի փխրուն եւ նուր բան, քան հին յուղաներկով նկարված կտավները։ Երբ դրանք փոշով են պատվում, կտավը կարող է ճակել եւ կորցնել իր գեղեցկությունը։ Այդ իսկ պատճառով օգտագործեք հացի մեջ եղած այդ փափուկ մասը եւ դրանով սրբեք նկարները։ Այն անպայման կպահպանի իր տեսքը եւ թույլ չի տա, որպեսզի դրանք ճակեն։ Երրորդ տարբերակը, սիրելիներս, որ հացի միջոցով փորձում են օգտակար լինել, օգտակար գործողություն կատարել, հետևյալն է՝ պատերից հեռացնել մատնահետքերը։ Սա իստվում է ավելի շատ վերաբերում է ծնողներին եւ այն տներին, որտեղ որ բնակվում են փոքրիկ չարաճիճիներ, եւ այսպեսով եթե դուք ունեք երեխաներ, ձեզ հաստատ ծանոթ կլինի այս տարբերակը, այս խնդիրը։ Այս չարաճիճինները անընդհատ մտադրված են պատերն օգտագործել որպես կտավ, կարծես նրանց համար դա լինի ինչ-որ էներգիայի աղբյուր իրենց գեղարվեստական ստեղծագործությունների համար, եւ եթե դուք փորձեք դրանք հեռացնել կենցաղային քիմիայով, ապա պատին ներքը կարող է վնասվել, սակայն այս խնդիրը շատ լավ լուծում է հացը։ Օգտագործեք այն սպունգի փոխարեն եւ վերադարձրեք ձեր պատերին նախկին մաքրությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ, որ կարողացանք այս մեր փոքրիկ մի քանի խորհուրդներով ձեզ օգնել, եւ կարծում եմ, որ ժամանակի ընթացքում կունենաք այս խորհրդների կարիք այն կիրառության մեջ դնելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հասանելի ենք նաև on-line հարթակում, դիտեք մեզ 3w.fortunatv.am կայքում, ինչպես նաև YouTube-ում Fortuna1TV edge-ով։ Մնացեք Fortuna-ի մոտ։